Բացահայտվել են ընտրակաշառք տալու ստանալու հերթական դեպքերը։ Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն կոմիտեի ծառայողների կողմից իրականացրած միջոցառումների արդյունքում փաստական տվյալներ են ստացվել Հայաստան կուսակցությունների դաշինքի պատգամավորի թեկնածուի կողմից Ազգային ժողովի ընտրություններին իրենց դաշինքի օգտին քվեարկելու պայմանով ընտրակաշառք տալու դեպքերի մասին։ Ոնց որ բաների մոտ ասեց, բայց ամենահուսալի մարդկանց նես չունի, ասեց։ Չէ, գործ ուներ դրանցից։ Որտեղ դրանք շրջապատեն էլի, այն օրն էլ եկավ, ստա ասի չէ չկա։ Քանն այն կարաս ասես, եթե Ինչքան է դենը։ Դե չգիտեմ, հələ ասեց կպել։ Ասեց, բայց ասեց, որ իմանաք նա ստո հանգարց կախող մախող չլինի։ Ասի հա դու գիտես, ասի, պրոբլեմ չունես, ասի։ Ես նենց ասի, որ մենք մերոնցով ենք, ասի մերոնց եմ բան անելու, նենց չի որ։ Դե Երևակը տեն ասազիս։ Հա, ընտրության պահով։ Մի խոսա տես բաներ։ Հա, լավ դե ջոգի արդեն, վсё, լավ։ Ես մի հատ քեզ խնդրանք ունեմ, էլի փոխանցեք։ Փոխանցենք։ Բանը, գոնե մի 100,000 կարակ տաք, ես կոմունալները մուծեմ, որտեվ սաղ փողերից հիվանդանոցում ցնցղել եմ։ Բայց ձեզ սով աստող։ Ասի դու փող տուր, մենք կառնենք ուտենք։ Էգուց փող պտի տա, էգուց փող օրա։ Ասելա 13-ին։ Օրը մի 5000 տա։ Հա, համբերի, վաղը որ աշխատավարձ տամ, ոտաս կառնեմ, քումիչ։ 50,000 փող։ Դες ինչ պիտի անենք, ախ։ Ախ, չես ինչքան է տվել, չեմ համարել, բան մարդ չկա, չէ՞։ Էլ ով կա մեր թաղից, որ կարամ ասեմ, ովքեր գոյենք կնոջ։ Հա Սիմոնյանին ասեմ, Սևանից էլ 4 ձայն ունեմ։ Կարող է այդտեղ գրենք մինչևից էսի հələ թող մնա, բայց խի պալատակ վիրա ինգեր ջան։ Ինչ անեք, ես կողմ եմ, ինչ ասեմ, ինչ քաք։ Շնորհավոր տարեդարձը Արամ ջան։ Էս փեսս ինչ աղարկե։ Հեսա փեսս։ Միասին կարող ենք սաղի մաման Չենք կարա, աղջի։ Կարանք։ Եթե Նարեկի պես մի երկու հոգի լինի, նախ կփռան։ Ծերծունի 3 ձայն, հա։ Երկու։ Հա, պապաց դե չի, չէ։ Մոռացել էի, ես ասում էի պապատ էլ։ Պապայդ էլ էինք հաշվել։ Բայց չեմ հաշվել։ Ասում է տակացի։ Այդ համ մի հատ մերոնց սկսեմ գձերին գամ։ Գիտես էլ ինձ։ Հա? 70 տվեցի, 70, 70 տվել էի, 70 տվել։ Դեպքի առթիվ Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն կոմիտեում նախաձեռնված քրեական վարույթով ձերբակալվել են մի շարք անձինք, կատարվել են խուզարկություններ եւ վարութային այլ գործողություններ։